Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանին, Uni Street International ընկերության հիմնադիր եւ գործադիր տնօրեն գործարար տնտեսագետ Ավետիս Վարոսյանին եւ ներկայացնեմ նաեւ մեր երրորդ հյուրին, Համայնքների կայուն զարգացման նորարարական լուծումներ հասարակական կազմակերպության նախագահ եւ համահիմնադիր Մխիթար Ավետիսյանին։ Շնորհակալություն, որ այստեղ եք, մենք այսօր խոսելու ենք պոլիէթիլենային դոպրակների օգտագործումից եւ դրան նվազեցման ծրագրերից, որոնք նախատեսված են շրջակա միջավայրի նախարարության կողմից, որոշակի սահմանափակումներ են ուժի մեջ մտնելու 2022 թվականի սկզբից, եւ այժմ կխնդրենք մեր բանախոսներին ներկայացնել, թե այս փուլում ինչ աշխատանքներ են կատարվել, որ փուլում են, ինչ արդյունքներ են գրանցվել եւ ինչ այլ ընտրանքներ են առաջարկում։ Խնդրեմ Տիկին Ավետիսյան։ Շնորհակալություն, ներկայացնեմ նախ կառավարության ծրագիրը։ Կառավարության ծրագիրը որպես առաջնահերթ ուղղություն, որ ամրագրված է պոլիէթիլենային արտադրանքի ծավալների կրճատումը, եւ այդ շրջանակներում որպես առաջին քայլ նախարարության կողմից մշակվեց եւ 2020 թվականի ապրիլին ազգային ժողովի կողմից հաստատվեց առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը։ Համաձայն այդ օրինագծի, արդեն իսկ 2022 թվականի հունվարի 1-ից առևտրի կետերում, օբյեկտներում արգելվելու է պոլիեթիլենային տոպրակների տրամադրումը եւ վաճառքը։ Դա վերաբերվում է մինչեւ 50 միկրոն հաստություն ունեցող պոլիեթիլենային տոպրակների։ Այստեղ բացառություն են կազմելու երկրորդային հումքից արտադրված տոպրակները եւ կշռափաթեթավորման համար նախատեսված պարկերը։ Ինչու՞մն է տարբերությունը կայանում այստեղ, մի փոքր մանրամասնեմ։ Երբ որ ասում ենք պարկեր կշռափաթեթավորման համար նախատեսված, դրանք առանց բռնակների այդ տոպրակներն են։ Ինչու՞, որովհետև որպեսզի դրանք հետագայում չծառայեն ապրանքների առևտրի կենտրոններից ապրանքների տեղափոխման համար, այսինքն արգելքը լիարժեք ուժի մեջ մտնի։ Ասեմ ձեզ, որ օրենքը այս փուլում ինչն է շատ կարևոր, որ լուսաբանվի, որ բոլորը տեղեկացված լինեն եւ առևտրի կետերը եւ քաղաքացիները, այսինքն իրազեկման լայնածավալ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ, որովհետև պետք է բոլորս բարձր մակարդակով ապահովենք այս օրենքի ուժի կիրարկում, այսինքն երբ 2022 թվականից բացառապես հրաժարվում ենք պոլիեթիլենային տոպրակներից։ Ասեմ, որ սա միայն մենք նոր բան չենք օրինել եւ գործընթացը շատ ավելի վաղուց է սկսված եղել, բազմաթիվ քննարկումներ են եղել մինչեւ օրենքի ուժի մեջ մտնելը։ Նաեւ ասեմ, որ դա եվրասիական տնտեսական ինտեգրման զարգացման ռազմավարության ուղղություններում եւս ներառված է, այսինքն ԵԱՏՄ անդամ երկրներում մեկանգամյա օգտագործման պլաստիկ արտադրանքի ներմուծումը եւս հանդիսանում է հարցերից մեկն է այդ ռազմավարական ծրագրի։ Բելարուսը, ասեմ, նշեմ, որ արդեն 2020 թվականին ընդունել է պլաստիկ արտադրանքից հրաժարվելու կրճատման գործողությունների ծրագիրը, մեկանգամյա օգտագործման դասպասկին է նաև վերաբերում Բելարուսում։ Ես, ինչպես նշեցի, այս պոլիեթիլենային տոպրակները, այս մեր գործընթացի պլաստիկ արտադրանքի նվազեցման, դա առաջին թիրախային խումբն է իրենից ներկայացնում։ Եվ ասեմ, նշեմ իմ խոսքում, որ արդեն ունենք տնտեսվարողներ, մասնավորապես իդեմս Carrefour սուպերմարկետների ցանցի, որոնք արդեն իսկ մինչև օրենքի ուժի մեջ մտնելը հրաժարվել են հուլիսի 3-ից, դա պլաստիկի դեմ, պլաստիկ տոպրակների դեմ միջազգային պայքարի օրն է, արդեն իսկ հրաժարվել են եւ իրենց ցանցերում չեն տրամադրում պլաստիկ օգտագործման պլաստիկ տոպրակներ։ Նշենք, որպես այլընտրանք դա հնարավոր է, այսինքն դա բոլորիս յուրաքանչյուրիս գիտակցության մեջ պետք է լինի, որ մենք պետք է մեր իրերի տեղափոխման համար, խանութի, սա վերաբերում է իմ խանութիս տուն ապրանքների տեղափոխմանը, մենք պետք է օգտագործենք հիմնականում, որը որ ավելի նպատակահարմար է եւ տնտեսապես է շահավետ քաղաքացու տեսանկյունից, դա կտորի տոպրակներն են, որոնք կարելի տարիներով օգտագործել, ասեմ իմ անձնական փորձից դա կարող եմ ասել, որ
լավագույն այլ ընտրանքային տարբերակը դա կտորի օգտագործման տոպրակներն են, որոնք կարծում եմ օրենքի ուժի մեջ մտնելուց հետո հասանելի կլինեն բոլոր սուպերմարկետներում, քանի որ արդեն իսկ տեղյակ են կան գործընկեր կազմակերպություններ, որոնք արտադրում են նմանատիպ տոպրակներ։ Եվ ասեմ, որ այլ ընտրանքային տարբերակների մասին կխոսեն նաև իմ գործընկերները, կարծում եմ հոսքը փոխանցենք իրենց։ Շնորհակալություն։ Ես մի այսպիսի հարց ունեմ, մենք ունենք հաշվարկներ, թե տարեկան միջինը քանի պոլիէթիլենային տոպրակի շրջանառություն է լինում, և եթե արդեն ուժի մեջ մտնի սահմանափակումը, որքան կրճատում ենք սպասում։ Նախագծի մշակման փուլում մոտ նախնական գնահատում իրականացվել էր այդ մասով, մոտ 12 տոննայի մասին է խոսքը տարեկան պոլիէթիլենային տոպրակները միայն։ Ընդհանուր դա օգտագործումը թե կրճատումը։ Դա, այսինքն այդքան է օգտագործվում նախահաշվարկով, այսինքն եթե արգելվի, այդքանով եւս կկրճատվի։ Շատ լավ։ Պարոն Վարոսյան, խոսքը ձեզ փոխանցենք, եթե կարելի է բնապահպանական տեսանկյունից այս հարցին անդրադառնանք, նախ ինչ հետևանքներ է թողնում պոլիէթիլենային տոպրակների օգտագործումը մեր առօրյայում կենցաղում, եւ եթե մենք հասնենք ցանկալի արդյունքին, ինչ ենք ունենալու։ Նախ ցանկանում եմ կարևորել այս նախաձեռնությունը, որովհետև բացի առաջարկի և պահանջարկի ձևավորումից նաև երրորդ թերևս ամենակարևոր հանգամանքներից մեկը դա նմանատիպ նախաձեռնությունների լուսաբանումն է զանգվածային լրատվային լրատվական միջոցներով։ Անդրադառնալով բնապահպանական խնդիրներին, կարող եմ հստակ նշել, որ մենք բախվում ենք երկու խնդրի։ Առաջին, երբ որ մենք սկսում ենք արտադրել պլաստիկ, և երբ որ սկսում ենք արդեն քայքայել պլաստիկ, արտադրության ժամանակ, ինչպես արդեն բոլորիս հայտնի է, սպառվում են մեծ քանակությամբ բնական ռեսուրսներ, որոնք իրենց հերթին վնասում են բնության և շրջակա միջավայրին, և դրա արդեն կիրառումից, օգտագործումից հետո առաջանում է քայքայման գործընթաց, որոնց հիմնական խնդիրը կայանում է ոչ թե կենսաքայքայումը, այլ հենց ինքնին քայքայումը, որից հետո պլաստիկի քայքայումից առաջանում են միկրոպլաստիկներ, որոնք իրենց հերթին ոչ պակաս վնասակար են, քան հենց ինքնին պլաստիկը։ Մեր ընկերությունը շուրջ 12-ին մոտ 1 տարի շրջակա միջավայրի նախարարության հետ համատեղ ուսումնասիրել, և արդեն մեր ընկերության կողմից Հայաստանը ներկրվել համապատասխան հումք և պատրաստի արտադրանք, որոնք աշխարհում համարվում են միակ կենսակայքայվող ալտերնատիվ լուծումն այս պահին։ 2016 թվականին հիմնադրված Solubec ընկերությունը, որն արդեն մեծ սպառում ունի աշխարհում, մասնավորապես Եվրոպայում, ներկայացված է պաշտոնապես նաև Հայաստանում, և մենք առաջարկում ենք կենսակայքայվող, ուրեմն բազմակի օգտագործման տոպրակների համար նախատեսված հումք, ինչպես նաև մեկանգամյա օգտագործման պոլիէթիլենային տոպրակների փոխարինման համար նախատեսված հումք։ Մեր հումքը կենսակայքայվում է ջրում, ինչպես տաք, այնպես սառը, այսինքն մենք կարող ենք գնումները կատարել, ենթադրենք առևտրի կենտրոնից, գնալ տուն, հեռացնել թեյնիկը, տոպրակները ընկղմել տարայի մեջ, կենսակայքայել, այնուհետև տվյալ ջրով կարող ենք ջրել ծաղիկները կամ ընդհանրապես թափել կոյուղու մեջ, այսինքն իրանք որպես այդպիսին չեն վնասում շրջակա միջավայրը, և իմ վերանշար խոսքը միտքը կարող են հաստատել նաև շրջակա միջավայրի նախարարության համապատասխան վարչության ներկայացուցիչները, ովքեր երկարաժամկետ վերություն են իրականացնել փաստաթղթերի սերտիֆիկատների և տվել են իրենց դրական եզրակացությունը։ Մի քանի թվեր, եթե վստահեմ նաև ներկաներին հետաքրքրի, մենք աշխարհում տարեկան ամեն տարի սպառում ենք շուրջ 5 տրիլիոն պլաստիկ տոպրակ, որից 300 միլիոնը հայտնվում է հողում, 20 միլիոնը հայտնվում է օվկիանոսներում։ Եվ ըստ ՄԱԿ-ի պաշտոնական տվյալների, մինչև 2050 թվականը օվկիանոսներում և աշխարհի բոլոր ջրերում կլող ավելի շատ պլաստիկ, քան ձուկ։ Սա իրականում աղետալի ցուցանիշներ են, խնդրում եմ ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ մինչև 2050 թվականը, այսինքն եթե աշխարհի կողմից չնախաձեռնվեն ռադիկալ քայլեր, առանցքային փոփոխություններ չմցվեն, մենք այս աղետին կհասնենք ավելի շուտ։ Երևս այսքան է, եթե կան հարցեր, խնդրեմ սիրով։ Շնորհակալություն, դեռ հարցերով կշարունակենք, խոսքը փոխանցենք հաջորդ բանախոսին, ով ներկայացնելու է հավատարմության տոպրակ նախագիծը, այն նախորդ տարվանից է սկսվել, եթե չեմ սխալվում, բայց արդեն որպես տոպրակներ մեր քաղաքացիների համար հասանելի է այս տարվանից, գարնանից, եթե չեմ սխալվում, կխնդրեմ մանրամասներ ներկայացնեք, ինչ իրենից ենթադրում։ Շնորհակալություն,
Նախ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի շատ ուրախ եմ, որ շրջակա միջավայրի նախարարությունը իրականացրել նախաձեռնություն, որը շուտով արդեն 2022 թվականի հունվարի 1-ից օրենքի ուժով կարգելի մեկանգամյա օգտագործման տոպրակների օգտագործումը մեր երկրում, ինչը շատ ողջունելի է, եւ մենք որպես այլընտրանք մեկանգամյա օգտագործման տոպրակներին առաջարկում ենք բազմակի օգտագործման տոպրակներ որոշակի յուրահատուկ լուծումներով. Ես հիմա կփորձեմ նաև ցույց տալ մեր հավատարմության տոպրակը. Ինքնին տոպրակ է, սակայն այստեղ կա մի լուծում, փակցված է բարկոդ, ունենք պատրաստված հավելված, հասանելի է iOS և Android հավելվածներում, կոչվում է loyalty bag, կարող եք ներբեռնել, ինչ հնարավորություն է այս տոպրակը տալիս մեր հաճախորդներին, խանութներին և շահառուներին։ Այն մարդիկը, ովքեր կունենան այս տոպրակը, կներբեռնեն իրենց հեռախոսի մեջ, հեռախոսի միջոցով կսկանավորեն, ծրագրի միջոցով կսկանավորեն այս կոդը, և տոպրակը ինքնին կներբեռվի իրենց հեռախոսի մեջ, և մոտենալով այն խանութներին, որոնք արդեն միացրել են հավատարմության տոպրակ ծրագրին, այնտեղից կարող են ստանալ զեղչեր և բոնուսներ։ Հետագայում այն նախատեսում ենք, որ պետք է ունենա նաև վճարային համակարգ։ Այս նյութը ինքը վերամշակված պլաստիկից է, բայց այստեղ կարևոր է շեշտադրել մի հանգամանք ևս. այն քաղաքացիները, ովքեր ունեն իրենց տոպրակները, իրենց դիզայնով նախատեսված, կարող են մոտենալ մեզ, և մենք կտրամադրենք այս կոդերը, և նրանք նույնպես մասնակիցը կլինեն հավատարմության տոպրակին։ Եթե կարելի կնշեք, քանի տնտեսվարող է միացել ձեր նախագծին և ինչ պայմաններում է տրամադրվում։ Այս պահիդրությամբ 8 տնտեսվարող արդեն միացել է մեր նախագծին տարբեր ոլորտից, հագուստ, փոքր սուպերմարկետներ, մինիմարկետներ եւ այլն։ Ու այս նախագծի հիմնական նպատակը նաեւ ոչ միայն մեկանգամյա օգտագործման տոպրակների նվազեցումն է, այլև հենց մեր հասարակության շրջանում իրազեկվության մակարդակի բարձրացումը։ Մենք պետք է հասկանանք, ինչպես մեր գործընկերները նշեցին, մինչև 2050 թվականը մենք կգտնվենք աղետալ իրավիճակում, եթե շարունակենք ապրել այսպես, և պետք է հենց այսօրվանից փոխենք մեր վարքագիծը դեպի շրջակա միջավայր, փոխենք մեր վարքագիծը, մեր բնությունը, և այո, այս ծրագիրը նաև նախատեսում է, որ հենց տնտեսվարողների մոտ նաև պետք է փոխել որոշակի վարքագից, որ նրանք նույնպես իրենց մոտ չօգտագործեն մեկանգամյա օգտագործման տոպրակներ, չվնասելով մեր պետությունը, չվնասելով մեր հայրենիքը, շրջակա միջավայրը, քանի որ հաստված վնասը առելի է, հաստված վնասի համար մենք պետք է ծախսենք թե ֆինանսական, նյութական, գիտական մեծ ներուժ, որպիսի այդ վնասները հետագայում մեղմենք։ Իսկ բոնուսները յուրաքանչյուր տնտեսվարող ինքն է որոշում, ինչ յուրաքանչյուր տնտեսվարող ինքն է որոշում, ինչ տեսակի բոնուսներ, զեղչային համակարգեր տրամադրի իր հաճախորդներին, և արդեն հաճախորդները, կուտակելով այդ բոնուսները, կարողանում են օգտագործել։ Իսկ տոպրակները անվճար են տրվում քաղաքացիներին։ Տոպրակները այս պահիդրությամբ մենք ունենք մի ակցիա, այն քաղաքացիները, ովքեր 15-ից 20 կիլոգրամ թուղթ կամ պլաստիկ վերամշակված կմոտեցնեն մեր կազմակերպություն, մենք անվճար իրենց տրամադրում ենք տոպրակներ։ Ես ուզում եմ նշել նաև, որ այն կազմակերպությունները, ովքեր միանում են մեր ծրագրին, մենք նախատեսում ենք մինչև 50 անվճար տոպրակ տրամադրենք այդ կազմակերպություններին, որոնք նույնպես կբաժանեն այդ տոպրակները իրենց հավատարիմ հաճախորդներին։ Իսկ այդ դեպքում տնտեսվարողը ինչ է ստանում այս ակցիային միանալով։ Նախագծի շրջանակում տնտեսվարողը առաջին հերթին տնտեսվարողը եւ պետությունը ստանում է, որ քիչ մեկանգամյա օգտագործման տոպրակ է օգտագործվում, նվազեցվում է այդ 12 տոննա օգտագործվող տոպրակների քանակը։ Մյուս հերթին կազմակերպությունները հնարավորություն են ստանում ավելացնել իրենց հաճախորդների թիվը։ Մենք բազմաթիվ գովազդային արշավներ ենք իրականացնում, և մեր հավելվածի մեջ, եթե հաճախորդը օգտագործում է հավելվածը, տեսնում է, թե որ խանութներն են արդեն միացել այս մեր կանաչ հավատարմության տոպրակ նախագծին, և եթե ինքը ընկերասեր է շրջակա միջավայրի նկատմամբ, մտածում է մեր հայրենիքի, մեր բնության մասին, կարող է գնալ այդ խանութներ և այդտեղից իրականացնել առևտուր։ Շնորհակալ եմ։ Տիկին Ավետիսյան, դեռ նախորդ տարի այս հարցի քննարկմանը վարչապետը նշել էր, որ
օրենքով նախատեսված իրողությունը այլ հարց է, բայց մենք պետք է մեր քայլերով նպաստենք, որպեսզի համընդհանուր վարքագիծ դրսևորվի։ Կարող ենք ասել, որ հավատարության դոպրակ նախագիծը նաև դրան է ուղված, և դրանից բացի ինչ այլ քայլեր են իրականացվելու։ Այո, իհարկե, միանշանակ կարող ենք ասել, տեսեք, այս պահի դրությամբ, երբ որ օրենքը մինչև օրենքի ուժի մեջ մտնելը, մենք բազմաթիվ կառուցարշավներ ենք իրականացնում, փորձելով լուսաբանել այս, որովհետև իրավագիտակցության բարձրացման ուղված միջոցառումներ ենք նաև իրականացնում։ Նաև այս պահին մեր գործընկերների հետ, GIZ գերմանական կազմակերպության հետ, այդ լուսաբանման միջոցառումն ենք իրականացնելու, պատրաստելու ենք մեծ պաստառներ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի համար, որով կիրազեկվի այս նախաձեռնությունը, որով բոլորը պետք է տեղեկանան թե արգելքի մասին և այլ ընտրանքների մասին, վնասների մասին, այսինքն դա այս ամենը ուղված է հիմնականում քաղաքացիների իրավագիտակցության բարձրացմանը, և կարծում եմ պետք է բոլորս պատրաստ լինենք պատշաճ կերպով օրենքի կիրարկումն ապահովելու։ Եվ այլ ընտրանքները, իրոք, ինչպես իմ գործընկեր Ավետիսը նշեց, մենք իրենց կողմից եւս այս առաջարկը, երբ որ ներկայացվեց կենսակայքայվող տոպրակների, մենք բոլոր փաստաթղթերը ուսումնասիրել ենք, եւ դա չի եղել միայն մեր նախարարության կողմից, բոլոր շահագրգիռ նախարարություններին տեղեկացվել է, ստացել ենք հավաստիացում, այսինքն ինքը չի հանդիսանում միկրոպլաստիկի վերածվող դա կենսակայքայվող տոպրակը չի, որը շատ տարածված է նաեւ աշխարհում, շատ կենսակայքայվող տեսակ, կենսակայքայվող չէ, ինքը իրականում միկրոպլաստիկի կայքայվող է եւ վերածվում է միկրոպլաստիկի, որի արդյունավետությունը գրեթե անիմաստ է, այսինքն դառնում դրա կիրառությունը։ Այս դեպքում մենք ունենք մեր բազմաթիվ գործընկերների, այլ նախարարությունների կողմից այն եզրակացությունը, որ ինքը հանդիսանում է կենսակայքայվող տեսակ, և որը այլ ընտրանքային է։ Պարոն Վարոսյան, հաջորդ հարցը ձեզ, դուք ներկայացրեցիք այլ ընտրանքային տարբերակը, այսինքն եթե այն լայն ընդգրկուն ունենա, այսինքն տեսվարողները արձագանքեն, մենք 2022 թվականի սկզբից կունենանք և ինքնակայքայվող տարբերակներ և կտորե տոպրակներ, ճիշտ եմ հասկանում։ Շատ ճիշտ եք ֆիքսել, եթե մենք կարողանանք իրավագիտակցության մակարդակը բարձրացնել համապատասխան աստիճանի, ինչպես սպառողների, այնպես էլ պահանջարկ, շուկայում պահանջարկ բավարարողների, այսինքն արտադրողների մոտ, մենք բավականին կար ժամանակահատվածում ունակենք շուկայի 100%-ը ծածկելու, այսինքն և բազմակի օգտագործման տոպրակների մասով, և մեկանգամյա օգտագործման։ Ասեմ ավելին, մենք կարող ենք ծածկել նաև բժշկական խալատների, բժշկական ձեռնոցների, բժշկական սավանների և բոլոր այն պատրաստի վերջնական օգտագործման համար նախատեսված ապրանքների պահանջարկը, որտեղ օգտագործում են ոչ հյուսվածքային կտորներ։ Նշեմ նաև, որ մեր ընկերությունը այս պահին աշխատում է կենսակայքայվող պլաստիկե շշերի փոխարինման ուղղությամբ, և կարծում եմ, որ մոտավորապես հա մի քանի ամսից, այսինքն մյուս տարում, մենք արդեն կունենանք պոլիթելինային շշերին փոխարինող կենսակայքայվող շշեր, որոնք կենսակայքայվեն ջրի ջերմաստիճանի որոշակի պայմաններում։ Նշեմ նաև, որ մեր ընկերության երկրորդ ուղղությունը հանդիսանում է հենց ապակյա, պլաստիկե և PET տեսակի տարաներ ընդունող դիսպենսերների ներկրումը իրացումը Հայաստանի Հանրապետությունում, և երրորդ ուղղությունը մեր ընկերության, բնապահպանական երրորդ ուղղությունը հանդիսանում է սննդի մնացորդների վերամշակման ուղղությունը, որը նախատեսված է ինչպես մեծ ընկերություններ, այսինքն ռեստորանների, սրճարանների համար, այնպես էլ տնային պայմաններում սննդային մնացորդների վերամշակման և կենսահումուսի վերացման ուղղությամբ։ Այսինքն ունենք 3 խոշոր ծրագրեր, որոնք որ մեր երկրում պատրաստում ենք վճռականորեն իրականացնել։ Շնորհակալություն, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, հարցը ավելի շատ սպառողներին է վերաբերում, ըստ էության, եթե սահմանափակումներն ուժի մեջ մտնեն, կարող ենք ասել, որ սպառողը որպես այդպիսին անհարմարություն չի զգա, չի ունենա և կունենա այլ ընտրանք տոպրակների ընտրության հարցում։ Բավականին ակտուալ հարց է հնչեցված, սիրով պատասխանեմ։ Ես հարցին կպատասխանեմ տնտեսագիտորեն, այսինքն գներով, որովհետև այսօր սպառողների շրջանում հիմնական խնդիրը հանդիսանում է ապրանքի գինը թերևս։ Մենք առաջարկում ենք, օրինակ, 15 կիլոգրամ բեռնվածությունը երաշխավորող
բազմակի օգտագործման տոպրակ, որը կարող ես օգտագործել 15 անգամ կամ 1 ամիս միջին բեռնվածության տակ, եւ դրա համար վճարել օրինակ 700 դրամ ներառյալ ավերացված արժեքի հարկը։ Այսինքն վճարել ամսական 700 դրամ, մնալ կենսակայքայվող տոպրակ, որը կենսակայքայես ենթադրենք լվացքի կամ սպասկվածող մեքենայում, կարծում եմ հիանալի լուծում է եւ միանշանակ կարող է ծածկել շուկայի 100%-անոց պահանջարկը։ Տիկին Ավետիսյան, ընդհանուր առմամբ գործարարների տնտեսվարողների արձագանքը ինչպես է գնահատում։ Կարծես թե այլ ընտրանքները կան, որոշ նախագծերին տեսնում ենք, որ միացողներ կան, ակտիվությունը ընդհանուր առմամբ ձեզ ինչպիսին է։ Ասեմ, օրենքի ընդունումից առաջ, ինչպես նշեցի, բավական երկար ժամանակ մենք քննարկումներ ենք ունեցել տնտեսվարողների հետ։ Հենց առաջին խումբը, ում հետ մենք էս անընդհատ աշխատանքներ ենք տարել, դա տնտեսվարողներն են եղել։ Իրոք, ասենք, տնտեսվարողների համար դա կարող է լրացուցիչ բեռ լինել, այսինքն իրենց արտադրանքի կրճատումն է արգելվելու։ Ամեն դեպքում արդյունքում է կրճատում իրենց արտադրանքի ծավալները, արտադրության ծավալները, բայց ամեն դեպքում տրվել է մի քանի տարի, 2-3 տարի ժամանակահատված վերապրոֆիլավորվելու և այլ ընտրանքային լուծումներ փնտրելու ուղղությամբ, այսինքն այդ ժամանակահատվածը մենք տրվել ենք տնտեսվարողներին։ Ժամանակահատվածը տվել եք, բայց իրենց հետ շփումներից ի՞նչ տպավորություն ունեք, պատրաստականություն կա։ Շատ դեպքերում բողոքներ իհարկե կան, որովհետև ասում են, բնականաբար կլինեն, որովհետև դա միայն մեզ մոտ չէ, որ այստեղ բողոքում է, դա արտադրողները ամբողջ աշխարհում, երբ որ բոլոր երկրներում զարգացած եւ զարգացող երկրներում, երբ որ արգելքը ուժի մեջ է մտնել, արտադրողների դժգոհությունը միշտ եղել է բոլոր երկրներում, բայց այնուհանդերձ մենք չենք կարող զերծ մնալ նմանատիպ նախագծերից, որովհետև դրանք իրապես վնասում են։ Ես նշեմ, որ ընդհանուր առմամբ այս գործընթացները շատ-շատ ավելի վաղուց են, մոտ 5-6 տարի առաջ ենք մենք նախաձեռնել նախաձեռնություններով, այդ ժամանակ եւս հանդիպել ենք արտադրողների հետ, իրենց անթարաջ գնալով հետաձգվեց ոչ դեպքում, բայց արդեն կարելի ասել, որ շատ հապաղելը դա ճիշտ չի։ Եվ քաղաքակիրթ երկրների, որպես քաղաքակիրթ երկիր, եթե ցկտում ենք դրան, եւ ինչպես նաեւ առաջին հերթին իհարկե շրջակա միջավայրի մասին հոգտանելով նշեմ, որ մենք կարծես թե բոլորս էլ ականատես ենք տեսնում, թե մեր բնությունը ինչպես է ախտված հենց պոլիեթիլենային տոպրակներով եւ պլաստիկ շշերով։ Այդ գետերի հունները ամբողջությամբ լցված են պոլիեթիլենային տոպրակներով, եւ մաքրման աշխատանքները դրանք ժամանակավոր լուծումներ են, եւ պետք է մենք մեր քաղաքականությունը ինչին է ուղված, ոչ թե վերամշակմանը, ոչ թե մաքրմանը, այլ ընդհանուր այդ ապրանքատեսակների պլաստիկի ծավալների կրճատմանն է ուղված։ Եվ հաջորդ հարցը խոշոր առևտրի կենտրոններին ու սուպերմարկետներին է վերաբերում, մասնավորապես, որ տոպրակների գները պարբերաբար ավելանում են, եւ դաստեյության հենց առևտրի կետերի եկամուտը, առևտրի կետերի համար եկամուտի աղբյուրը, իրենց կողմից ինչպիսի արձագանք կա։ Իհարկե դուք նշեցիք ձեր խոսքում, որ արդեն մեկ առևտրի կետ խոշոր Այդ գումարը, որը սահմանվում է տնտեսվարողների կողմից, դա իրենց նախաձեռնությամբ է։ Ես նշեմ, որ շատ դեպքերում ասում են, որ դա էլ է սահմանվել է պետության կողմից, որ տոպրակների վերագին, դա այդպես չէ, իրենք են նախաձեռնում, բայց կարծում եմ այստեղ նաև կլինի մեկ այլ շուկա կձևավորվի, այսինքն եւ պլաստիկ տոպրակների եւ կենսակայքայվող տոպրակ պլաստիկ ներողությունը խնդրում կտորե տոպրակների եւ կենսակայքայվող տոպրակների շուկան արդեն կձևավորվի, այսինքն փոխարինվելու է մեկ տեսակը մյուսով, տնտեսվարողները իրենք էլի իրենց տնտեսական գործունեությունը կարող են իրականացնել ըստ իրենց նպատակահարմարության։ Շատ լավ, պարոն Վարուսյան, միջազգային փորձը ինչ է ցույց տալիս, որպես կանոն անցումը այս այլ ընտրանքին տնտեսվարողների համար ցավոտ է լինում, դժվար է։ Թերևս ամենասպասված հարցը տվեցիք ինձ համար, որովհետև մենք միջև տվյալ միջոցի լուծման կիրառումը ներկրումը Հայաստանի Հանրապետություն, մենք բազմաթիվ ուսումնասիրություններ ենք իրականացրել։ Նշեմ, որ այո, պրոցեսը ցավալի է անգամ ամենազարգացած երկրներում, մինչև եվրոպական եւ ամերիկյան մի շարք նահանգներում անգամ պրոցեսը իրոք անցնում է խոչընդոտներով լի, որովհետեւ պլաստիկի ոլորտը բավականին եկամտաբեր ոլորտ է հանդիսանում ամբողջ աշխարհում։ Ասեմ նաեւ, որպես հետաքրքիր տեղեկատվություն, պլաստիկի շահութաբերության մակարդակը գերազանցում է
zenki ուրեմն շահութաբերությանը, այսինքն ավելի շահավետ է զբաղվել պլաստիկի առևտրով, քան զենքի։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք պլաստիկի փոխարինման մասին, այստեղ խոսքը գնում է ֆինանսական միջոցների, ուրեմն փոխատեղման մասին, դրանց ծավալերի կրճատման կամ հակառակ ավելացման մասին, բայց ես նշեմ, որ երբ որ արտադրողին առաջարկում ես լուծում, որը չի հանդիսանում որևէ, իր մեջ չի պարունակում որևէ խոչընդոտ ներկա, հա, առկա խոսքագծերը փոխարինելու, ընդամենը պետք է, օրինակ մեր լուծման դեպքում, մենք ընդամենը հարկավոր է փոփոխել սարքի ջերմաստիճանը և ստանալ կեսաքայքայվող տոպրակ։ Այսինքն, այստեղ շատ, այս պահին մեր մոտ ներկային միայն գործընկեր շրջակա միջավայրի նախարարությունից, բայց այստեղ մասի բնապահպանական խնդրից մենք ունենք նաև տնտեսական խնդիր, դա աշխատատեղերի հնարավոր կրճատումն է, որը որ գործատումները զգացել են դեռ օրենքի նախագծին ծանոթանալու ժամանակ։ Այսինքն, եթե մեր արտադրողները ժամանակին չվերապրոֆիլավորվեցին, սա կնշանակի, որ նրանք կգեներացնեն թափուր աշխատատեղ, այսինքն կրճատեն հաստիկները, որոնք այդ տնտեսական խնդիր է հանդիսանում։ Բայց մենք ուրախ ենք այնքանով, որ կարողացել ենք ճիշտ ժամանակին թերևս հաշված COVID-յան և հետպատերազմյան այս բարդ իրավիճակները, մենք կարողացել ենք հայ արտադրողին առաջարկել այնպիսի այլընտրանք, որը կօգնի մոլորակին և չի վնասի տնտեսությանը։ Տիկին Ավետիսյան, այդ վերապրոֆիլավորումը որոշակի ծախսեր է ենթադրում, որոշակի միջոցներ է ենթադրում, կան քննարկումներ, միգուցե առաջարկներ պետության կողմից ինչ-որ սուբսիդավորելու կամ աջակցելու քայլեր նախատեսվում։ Չէ, այս պահին նմանատիպ աջակցության ծրագրեր պետության կողմից չեն իրականացվում, այսինքն ես նորից նշեցի, տրվել է որոշակի ժամանակ, ու բավական երկար ժամանակ է դա եղել, որովհետև տնտեսվարողները իրենք, այստեղ խոսքը չի գնում պետության կողմից որևէ օժանդակություն տրամադրելու, մենք ուղղակի փորձում ենք հասկանալ, թե այսպես պարոն Վարուսյանի ասածը եւս մենք փորձեցինք իրենց համատեղ քննարկում կազմակերպել, ներկայացնել, այսինքն դա եւս մենք վերցնում ենք մեզ վրա, փորձելով իրենց նաև լուծումները առաջարկել, դա է լուծումը, բայց ինչ խոսքը գնում է կոնկրետ պետության ծրագրերի սուբսիդավորման մասին, ոչ։ Առաջիկա ամեն դեպքում դեռ հանդիպումներ կան, քննարկումներ կան։ Կարծում եմ կլինեն, այո, կարծում եմ նորից կհանդիպենք, որտեղ շատ կարող մի քանի ամիս առաջ էլ, եթե չեմ սխալվում, այդ հանդիպումը կազմակերպվել էր։ Պարոն Ավետիսյան, հաջորդ հարցը ձեզ, արդեն կոնկրետ քաղաքացիների օգտվելու տեսանկյունից ինչպիսի ակտիվություն ունենք, հստակ թվեր, թե քանի շահառու ունի այսպիսի տոպրակ և արձագանքը ինչպիսին է հենց քաղաքացիների կողմից։ Շնորհակալություն հարցի համար, նախ սկսեմ ինչ դժվարությունները մենք հանդիպեցինք, երբ որ ծրագրի մեկնարկը տրվեց, ամենամեծ խոչընդոտը, որ մենք հանդիպեցինք, այդ մշակութային, վարքագծային խնդիրները, որին մենք բախվեցինք, ու դրա շրջանակներում մենք իհարկե իրականացրինք բազմաթիվ արշավներ, պետք է իրականացնել բազմաթիվ արշավներ, որպեսզի մեր հասարակության շրջանում փոխենք մարդկանց վարքագիծը, մարդկանց վերաբերմունքը, ունենանք այնպիսի մշակույթ, որ բոլորս ենք երազում, որը կօգնի ունենալ մաքուր, կայուն շրջակա միջավայր։ Վերջին մեկ ամսվա ընթացքում, մեկ ու կես ամսվա ընթացքում արդեն նկատվում է ակտիվություն, ունենք ներկայումս 200-ից ավել շահառուներ, ովքեր արդեն օգտագործում են իրենց տոպրակը ամենօրյա կանոններով, հա, այսպես ասած, ոչ թե ամիսը մեկ կամ չգիտեմ շաբաթը մեկ, այլ ամենօր այդ տոպրակով գնումներ են իրականացնում մեր գործընկեր հավատարմության տոպրակի գործընկեր խանութներից, և այստեղ մենք ունենք շատ անալիքներ կապված, ինչպես ես նշեցի, ինչպես մեր գործընկերները նշեցին, իրազեկվության մակարդակի հետ կապված, պետք է իրականացնենք, պետք է գտնենք այնպիսի մեխանիզմներ, որ շատ մոտ ապագայում փոխենք մեր վարքագիծը դեպի շրջակա միջավայր։ Տիկին Ավետիսյան, մենք ունենք տվյալներ, թե քանի ընկերություն է զբաղվում պոլիթերմին տոպրակի արտադրությամբ։ Այս պահին կդժվարանա պատասխանեմ,
Չէ, որպեսզի սխալ տեղեկություն չտամ, ես հետո կարամ ճշտել եւ ասել ուղղակի դա վաղուց էր այդ վերլուծությունները արել ենք, ուղղակի տենց էս բան չեմ մտաբերի թիվը։ Եթե կարելի է ավելի հանրամարչելի մեկ երկու նախադասությամբ խնդրեմ ներկայացնեք մեր քաղաքացիներին, թե պլաստիկե տոպրակների օգտագործումը ինչ բացասական հետևանք է ունենում։ Ասեմ, կարծում եմ բազմից է խոսվել այդ մասին, ուղղակի ասենք, որ շատ դժվար է քայքայվում պլաստիկ տոպրակները բնության մեջ, դրանք մոտ կարող են 50-ից 100 տարի տևել, և քայքայվելու դեպքում անգամ իրենք վերածվում են միկրոպլաստիկի, որը որ բնության միջոցով, հողի և ջրի միջոցով և անդրադառնում է, վերադառնում է մարդու օրգանիզմ, այսպես եթե ասենք, շրջանառության մեջ են դրվում այնուհանդերձ, բայց առաջի հերթին նշենք, որ ինքը ապահովում է բարձր աղտոտվածություն ցուցանիշ ունի պլաստիկի տոպրակներով աղտոտվածությունը, և քայքայման պրոցեսը շատ դանդաղ է ընթանում։ Մեզ մի բան էստեղ նշեմ, մենք ինչու ենք ընտրել մինչև 50 միկրոն հաստությունը, որովհետև 50 միկրոնը դա բավական արդեն հաստ տոպրակներ են, և իրենք հնարավոր է բազմակի անգամ օգտագործվեն, այսինքն այդ պատահական չի ընտրվել այդ 50 միկրոն ցուցանիշը օրենքում ամրագրվել։ Ավելացնելու շատ կարճ պլաստիկի վնասակարության վերաբերյալ, եթե կարելի է, միջին վիճակագրական պլաստիկ տոպրակը քայքայվում է բնության մեջ մոտ 500 տարում, ու դա նպաստում է ուղիղ ազդեցությունն ունենում երկրում սննդի որակի վրա, ջրի որակի վրա, եղանակի վրա, այսինքն մենք մի քանի տարուց, հա, կամ մի քանի տասնյակ տարուց ունենալու ենք ավելի այլ, վատ և ամեն դեպքում ոչ երանելի բնություն շրջակա միջավայր, եթե շարունակենք նմանատիպ տեմպերով։ Սա ռեալ վտանգ է կախված ոչ միայն հայ ժողովրդի, հայ ազգի, Հայաստանի Հանրության քաղաքացիներ, ամբողջ աշխարհի առաջ, դրա եթե մենք, ինչպես նշեցի իմ խոսքում, չձեռնարկենք կոշտ, ռադիկալ քայլեր, մենք կամաց-կամաց մոլորակը, աշխարհը կտանենք դեպի հրդեհների, դեպի երտակացման, դեպի շրջակա միջավայրի մակարդակի վատ տարածման։ Շնորհակալություն, խնդրեմ, ավելացնել կանեք։ Շնորհակալություն, ավելացնելու հետ կապված ես նորից հետ եմ գալի այն մտքին, որ վարքագծային փոփոխության հետ կապված մենք պետք է անենք շատ գործողություններ, և այստեղ մենք բոլորս ինքներս պետք է հասկանանք, որ պետք է մեր մեջ փոխենք որոշակի մտածելակերպ, որոշակի ապրելակերպ, որպեսզի չկեղտոտենք մեր բնությունը։ Ես շատ եմ լսում մեր հայրենակիցներից, որ մենք շատ ենք սիրում մեր հայրենիքը, մեր հողն ու ջուրը շատ ենք սիրում, աղտոտելով հողն ու ջուրը չեն սիրում, հողն ու ջուրը սիրում են նաև մաքուր պահելով, ու պետք է մենք մեր երկիրը ու նրանպես երկիր մոլորակը մաքուր պահենք։ Շնորհակալ եմ շատ, հարցերը սպառվեցին, դուք ունեք։ Ուղղակի նշեմ, որ ես ինչպես իմ խոսքում նշեցի, սա առաջին թիրախային խումբն էր պլաստիկ տոպրակները, քաղաքականությունը մեր ուղղվածը այս պլաստիկ արտադրանքի կրճատ ծավալների կրճատմանը, և հետագայում նաև թիրախային խմբեր են լինելու մեկ անգամյա օգտագործման սպասքը և այլ, և ինչպես նաև Վան Վարուսյանը նշեց, այդ դեպոզիտային այդ վերադարձման համակարգին ուղված աշխատանքները ևս իրականացվում են Հայաստանի Հանրապետությունում, այդ շշերի և մետաղյա, ապակյա և պլաստիկ շշերի վերադարձման համակարգը միջազգային փորձակետի կողմից վերլուծություն է իրականացվել Հայաստանի Հանրապետության համար, ԵՄՆ շրջակա միջավայրի համար ծրագրի շրջանակներում, մենք այս պահին աշխատում ենք այդ ծրագիրը կյանքի կոչելու ուղղությամբ ևս, այսինքն դա դեռ սկիզբն է, քաղաքականությունը որդեգրված է պլաստիկի կրճատման, և կարծում եմ մենք կհաջողենք համատեղ ուժերով։ Շնորհակալ եմ շատ ձեր գործերի հաջողություն, կարծում եմ դրա արդյունքներ կլինեն, որպես ներից խոսելու։ Մենք նույնպես շնորհակալ ենք։